Հայաստանում է գեծին, իսկ դիմացին է երկրաշարժի հիշատակին է եկեղեցու կողմից ոնց որ աղոթող ծերկեր լինի։ Ես մենքես ու դերքի չափ համար է։ Միանգամ գրողները խմբով հանդիպում են Շիրազին բոլորի համար մասով որ լսեք։ Եվ շատ հազվագյուտ է եղել, որ Շիրազը մենակ է եղել դրսում։ Եվ գրողները միշտ ասել են այն ժողովրդական գրողը։ Միանգամ խմբով տեսել են Շիրազին մենակ, նրանցից մեկը շուրեկի ասել է. Շիրազ բացում է ժողովրդական գրողը, այս ուրա ժողովրդը գողքի չի։ Միադիրան են այն, միադին խմբին ասել է, այրուսները մենակ են մանկավիս, իսկ այրերը ոմանգով։ Հա, ուրոս դետ է եկել է,